Yevortu Yevsu Poku. Amen. Քեզ ամենակարող Աստված, շնորհակալ ենք քո առատ ողորմությունների համար։ Շնորհակալ ենք Տեր Աստված, որ քո միածին որդուն ուղարկեցիր մեր նման մեղավորների համար։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս Քրիստոս, որ դու եկար մեզ համար, չարչարվեցիր, խաչվեցիր, թաղվեցիր եւ հարություն առար, հաղթելով մահվանը, հաղթելով մեղքին, մեզ հաղթության ողորմություն արեցիր, Տեր, որ կարողանանք մենք էլ Քո հաղթանակով փրկություն ունենանք, Տեր Աստված։ Շնորհակալ ենք Քո փառավոր հարության համար, Տեր Աստված, որ Դու ողորմություն արեցիր մեզ, որպեսզի թեև արժանի չէինք, բայց շնոր կթանք քեզանից, Տեր Աստված, որպեսզի կյանք ունենանք, Տեր Աստված, որ Դու ձրիաբար հավիտենական կյանքը տվեցիր մեզ։ Շնորհակալ ենք, Տեր Աստված, որ Դու Քո կյանքը նվիրեցիր մեզ, Տեր Աստված։ Խնդրում ենք, Տեր Հիսուս Քրիստոս, որ հիմա բացակայող մեր եղբայրները, քույրերը տարբեր պատճառներով այսօր չեն կարողացել գալ, խնդրում ենք, նրանց հետ էլ եղիր, նրանց էլ օրհնիր, եւ նրանց առջևից ամեն արգելքները վերացրու, Տեր Աստվածես։ Տեր Հիսուս Քրիստոս, ոմանք հիվանդության պատճառով, ոմանք հոգսերի, ոմանք նեղության մեջ են, խնդրում եմ, Տեր Աստված, ամեն մեկին այցելիր։ Ամեն։ Հատկապես խնդրում եմ, Տեր Աստված, մեր Համլետ եղբոր համար, Տեր Աստված, դարձյալ խնդրում ենք, Տեր, որ նրան լիովին ապաքինես, օրհնես իրեն եւ իր ընտանիքը, օրհնես ջեմաքրոջը։ Խնդրում եմ, Տեր Աստվածս, որպեսզի նաեւ մեր ազգի մեջից մշակներ անես քո փառքի ու քո անունի համար։ Ամեն։ Հատուկ խնդրում ենք մեր եկեղեցու պայծառության համար, Տեր Աստված, որ օրհնես մեր սպասավորներին։ Խնդրում ենք, որպեսզի Տեր Աստված մեր ազգին ողորմություն տանես դարձի գալու։ Մեր բանակը հիշես, Տեր Աստվածս, Տեր Հիսուս Քրիստոս, խնդրում ենք նաև մեր պաշտամունքը հիմա ընդունես, մեր մեջ ներկա լինես, Սուրբ Հոգիովդ խոսես մեզ, լսողական շնորհես քո Սուրբ խոսքերը լսելու եւ մեր կյանքի մեջ կիրառելու համար, Տեր Աստված։ Սրտանց փառավորում ենք քո Սուրբ անունը, ամենակարող Սուրբ Երրորդություն, Փառքորը Որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Քրիստոս Հարյա
Oh.
Հիսուսին, սիրելիներ Քրիստոս արյավ իմեռելոց։ Ամենալի հարություն է Քրիստոսի։ Այսօր ուզում ենք հրավիրել այստեղ մեր Անժելա քրոջը, որպիսի ինքը կիսվի իր վկայությամբ մեզ հետ։ Համեցեք Անժելա քրոջ։ Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու ամեն, թող Աստված իր ողորմությունը իջեցնի, որ ինչ որ ինքը խոսա իմ միջոցով։ Անցած անգամ, որ Հարութ եղբայրը իր վկայությունը տվեց, որ պատմում էր իր ընտանիքի մասին, շատ նման էր մեր ընտանիքին, որտեղ իմ ընտանիքի մեջ էլ շատ երիտասարդ մահեր են եղել, ու փոքր տարիքից միշտ ինձ հարց էր ինձ համարել, թե ինչի այսքան դժբախտությունները շատ այս աշխարհում, միթե մարդը ծնվելա, որ այսպես դժբախտ ապրի ու դժբախտ էլ մեռնի, որտեվ իմ հայրը 27 տարեկան մահացել, հետո դրանից հետո պապիկս աշատ երիտասարդ մահացել, հետո հորեղբայրս ու իրա տղան, 37 տարեկան հորեղբայրս 9 տարեկան տղան վթարի ժամանակ են մահացել, ու այս սարսափեցնում էր ինձ այս դժբախտությունների շարքը, ու քանի որ ես Իջևանից եմ, մեր մոտ այդպես հավատքը շատ ուրացած են, ոչ մի եկեղեցի չկար, ոչ ոք ինձ չէր ասել, որ աստվածաշունչ գոյություն ունի, ես այսպես իմ մեջ ուղակի գիտեի, որ ինչ-որ գերբնական ուշ կա, ու շատ ժամանակ խնդրում էի, որ ինչ-որ բանով ինձ օգնի կամ չգիտեմ էլ այսպես, ու միշտ երջանկություն էի փնտրում, ասում էի, միթե հնարավոր չի, որ մարդը երջանի կապրի, ու մտածում էի, դե կավարտեմ դպրոցս, կընդունվեմ համասարան, կամուսնանամ, արդեն լավ կլինի ամեն ինչ, հետո երբ որ ավարտեցի, ընդունվեցի, տեսա, որ էլի ոչ մի բան կյանքիս մեջ չի փոխում, նույն այդ խնդիրները, նույն հարցերը չպատասխանված, այդպես։ Մեր մոտ Իջևանում եղբայրակցության խումբը արդեն գործում էր, ու մամաս դպրոցում մաթեմատիկայի ուսուցչուհի էր աշխատում, իրանց կենսաբանության ուսուցչուհին մամայիս Աստո խոսք էր խոսում վկայում, իսկ դրանից առաջ ինձ իմ կուրս ընկերներից մեկը հրավիրել էր բողոքական եկեղեցի, ես գնում էի, ոչ մի բան չէի հասկանում, այդպես ուղակի հարազատ էր, երգերը լսում էի այսպես, հետո մայրս շատ էր ինձ հետ խնդիր ունենում, ասում էր ամոթա, ինչ կասեմ, մի գնա, բան այսպես խնդիրներ էր լինում ընտանիքում, հետո մի դժբախտություն պատահեց, այդ վթարը, որ հորեղբայրս ու իրա տղան մահացան, ես էլ էի մեքենայի մեջ, սահմանին կրակոցները սկսվեցին, մենք գյուղ էինք գնացել հորեղբայրս մեքենայով, արագ հավաքվեցինք հետ գալու ճանապարհին, մի հատ ուրիշ մեքենայի կավ խփեց, ու երբ որ աչքերս բացեցի, ինձ թվաց, որ բոլորը մեքենայի մեջ մահացել են, ու երբ որ մայրս այդ վիճակը եկավ, տեսավ, որ ինձ ոչ մի բան չէր եղել, երկու զով, բոլորը ուղիղի ցնցումով հիվանդանոց պարկեցին, իր Աստված իր սրտին ասել էր, որ ես եմ իրան պահել, ու երբ որ մեր իրանց կենսաբանության ուսուցչուհին մամայիս պատմում էր Աստծո մասին, այդտեղ Աստված մայրս պատմել էր, որ սենց դեպք ա պատահել, ու գնաց մաման իրանց հետ գնաց եղբայրակցության քարուզներին, քիչ-քիչ այդ ժամանակ ես արդեն չէի ուզում գնամ, բայց մի բան էի տեսնում, որ մաման ինչի համար աղոթում ա, ինքը պատասխանները ստանում ա, այդ վատ տարիներն էր, մութ, ցուրտ, որ գարու հացեր, շատ սոցիալական ահավոր ծանր վիճակ էր, ասենք ինչ-որ բան տանը վերջանում էր, ձեթը, շաքարավազը, մաման ասում էր, աղոթել եմ շաքարավազի համար, մեկ էլ տեսնում էի, քերիս եկավ, մեկը եկավ, ու այդ ես տեսնում էի, ինքը ոչ գիտեր, որ պիտի լինի, ինչի համար աղոթում էր, ինքը պատասխանները ստանում էր, ու այդպես սկսեցի մամայի հետ գնալ եղբայրակցության քարուզներին, բայց կյանքը չէր փոխվում, ուսանող էի այդ ժամանակ, էլի պետք էր սուտ էի խոսում, դասախոսին խափեի, այդպես իմ հին կյանքով ապրում էի,
Հետո մի անգամ մյուս գյուղն էի գնացել, էլի սահմանամերձ Այգեհովիտ գյուղը, լույսերն անջատեցին, քերիս գնաց, որ այդ ֆազ են փոխում, ինչ են անում, չգիտեմ, ես գնացի, որ սենց մոմը բռնեմ ինքը այդ բան սարքի, չգիտեի, որ այդտեղ մեծ փոս են փորել, որ կրակոցների ժամանակ մտնում էին փեչը դրած, ես չէի տեսել դա, մութ էր, ինքը թռավ, ես ընկա այդ փոսի մեջ ու սրտիս կողմով հենց այդ աստիճանների վրա, ու զգացի, որ շունչս կտելվում ա ու հասկացա, որ մեռնում եմ հենց այս պահին, զգացի, որ սենց ա լինում, որ մարդը մեռնում ա, ու հենց այդ պահին իմ մեջ մի ձայն ասեց, տես, հիմա մեռնում ես, երբնական չէ, ներսս մտքիս մեջ այդ ձայնը ասեց, հիմա մեռնում ես, դժոխք ես գնում թե դրախ, ու կյանքս էսպես անցավ, տեսա, որ եթե ես ես վիճակով մեռնեմ, դժոխք եմ գնալու, ու հենց այդ պահին մեղայք Աստծո առաջ, Աստծի Տեր Աստված, եթե չմեռնեմ, դու ինձ կյանք տաս, ես ուզում եմ քեզ համար ապրեմ, շունչս վերականգնվեց, եկան ինձ հանեցին, այդպես ապաշխարությունս էսպես արվել, ու Աստված սկսեց կյանքիս մեջ գործել, այդ մանր թերությունները ցույց տալ, սխալներից ազատել, ինչքան որ թույլ էի տալիս ինքը ներգործի իմ կյանքիս մեջ։ Հետո երբ որ արդեն ավարտեցի համասանը, բոլոր հարազատներիս մոտ էս հարցն էր, հավատացյալ դարը չի ամուսնանում, ամուսնության հարցը ծագեց, տեսա, որ շատ լուրջ ա, պիտի աղոթեմ, չեմ ուզում, իրոք այնքան խելքս է կարճ ա, որ ես չեմ կարա ինքս ընտրություն կատարեմ, ավելի լավ Աստված իմ փոխարեն այդ ընտրությունը կատարի, սկսեցի աղոթել այդ հարցի համար։ Համլետ եղբայրը ասել էր, որ մի հարց ունեք անհանգստացնող, ժամ դրեք ու սկսեք աղոթել, ամեն օր 3-15 աղոթում էի, որ Աստված ցույց տա իր կամքը, մի տարի աղոթելուց հետո Աստված Վարդանին ցույց տվեց, մենք ամուսնացանք Փառք Աստծո, հետո եկավ երեխու հարցը, բոլորը հարցնում են, բա ինչի երեխա չունեք, ինչի 3 տարի երեխա չէինք ունենում, ես էլեկտրոցանցում էի աշխատում, մի օր Աստուց էի խոսում, մեր աշխատողներից մեկը ինձ ասեց, լավ, եթե դու այդքան Աստուն հավատում ես, դու ինչի Աստված քեզ երեխա չի տալիս, շատ ազդեց այդ խոսքին վրա, եկատուն, ունկի եկա, աղոտ քարեցի, Աստի Հիսուս ջան, եթե որոշել ես, որ ես երեխա չպիտի ունենամ, փառք ես, բայց եթե իմ մեջ ինչ-որ սխալ կա, որ խանգարում ա, խնդրում եմ ցույց տուր, ու Սուրբ Հոգին մատը դրեց մի մեղքի վրա կյանքիս մեջ, մի մարդու, որ ինձ ցավ էր պատճառել, ու ես այդ մարդուն չէի կարողանում ներել, ասեց պիտի ներես ու գնաս հաշտվես իր հետ, շատ դժվար էր այդ պայքարը, ասում է, ախր ինձ սենց արել ես, արել են արել, Աստված ասում էր, դու էլ իրան ատել ես, դու էլ բամբասել ես, տենց չի, որ քո արածը ավելի փոքր ա եղել, քան թե իր արածը, ես մեղայկա գնացի հաշտվեցի, ու Աստված իրոք հրաշքով առանց բժշկական միջամտության մեզ 2 երեխաներ պարգևեց, Փառք Աստծո իրանց համար, Փառք Աստծո եղբայրակցությանս համար, որ ես իմ տունն ա, իմ ընտանիքն ա, իմ կյանքի բոլոր օրհնությունները Աստված ինձ ես եղբայրակցության միջոցով ա տվել, եղբայրակցության միջոցով ա օրհնել, ամեն ինչ, որ ունեմ հիմա, Աստված եղբայրակցության միջոցով ա տվել, իմ կյանքում շատ դժվարություններ են եղել, ու լինում էլ են հիմա էլ, երբեմն այնպիսի դժվարություններ են լինում, որ այսպես շուրջս նայում եմ, կարող է հազարավոր մարդկանց կյանքում այդպիսի փորձություն չլինի, բայց իմ կյանքում լինում ա դա, չգիտեմ ինչի, Աստուն հարցնում եմ, ասում եմ, Հիսուս ջան, ինչի ես բանը իմ կյանքում, ասում ա, այսպիսի բան եմ սրտիս մեջ զգացել, որ դու ուզում ես, որ ես քեզ օրհնեմ, հարց ա տալիս, ասում եմ, հա, Փառք ես, դու տվել ես, դու էլ կզորացնես հաղթահարելին։ Աստված օրհնի մեր Անժելա քրոջը, իր ընտանիքը, իր բալիկներին, իրոք Փառք Հիսուսին այս հանչելի խոսքի համար, վկայության խոսքի համար, որովհետև այս վկայությունները շատ ազդեցիկ են մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ,
Եվ մանավանդ Քրիստոսի եկեղեցու մեջ այս վկայություններով մենք օրհնվում ենք, սովորում ենք եւ մենք էլ ենք պատրաստվում մեր կյանքի մեջ հանդիպելիք դժվարությունները հաղթարը։ Այսօր այս սքանչելի օրը, սիրելի քույրեր եղբայրներ, ուզում ենք որ տոնական անցնի եւ մեր քույրեր եղբայրները հյուրասիրություն են մեզ համար պատրաստել, նվերներ են պատրաստել, այնպես որ այսօրվա օրը պետքա վայելենք մեր տիրոջ հրաշափառ հարությունը։ Հիմա եւս մեկ երգը երգենք եւ հետո կլսենք մեր սիրելի Գրետա Քրոջը։ Որ եւ որդու եւ հոգու սրբո ամեն։ Սուրբ հարություն, Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, այսօր օր է ուրախության ու բերկրության, ցնծության տոն է կատարյալ ճշմարտության, սա սուրբ տոն է քրիստոնյական, հրաշալի տոն ընդհանրական, ուրախանանք հոգով սրտանց, երկենք ամենքս միաբերան, Հիսուս գերեզմանից հարյա, ալելույա, օրհնություն, փառք, երկենք սաղմոսներ քաղցրաձայն, մեր սուրբ արարչին տիեզերած, այս մեծ հրաշքների համար, որոնք եղել են իրական ու կերտվել են տիրոջ զորությամբ, սա մեծ տոն է երջանկության, սուրբ էջերը մեր պատմությամբ, Աստվածաշնչի մեկնությամբ, Աստվածային սուրբ զորությամբ, Հիսուսի սուրբ խաչով կնքված, սա մեծ հրաշք է իրական, մարդկության փրկության համար, բոլորս երգենք քաղցրաձայն, Քրիստոս մեր փրկիչը հարյավ, գերեզմանը թափուր մնաց, զինվորներն ահից սարսափած, լեղապատառ թողին փախան, տարածեցին լուրն այս հրաշ, Քրիստոս հարյավ, Քրիստոս հարյավ, նա շատ շատերի երևաց, իր սուրբ խոստմանը համաձայն, ճշմարտությամբ իրականացան սուրբ խոսքերը, որ խոսեցավ, իր սուրբ խաչելությունից առաջ, ալելույա, հզոր է Աստված, սքանչելի է եւ կատարյալ, փառաբանենք, երգենք, ցնծանք, ալելույա, Քրիստոս հարյավ, մենք փրկված ենք սուրբ հարությամբ ամեն։ Արտիրոջը
որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելիներ, ավետարանից պիտի ընթերցենք առաջի Կորինթացից 15-րդ գլուխ, առաջի տնից մինչև 34-րդ տները, Քրիստոսի հարությունը։ Եղբայրներ, ձեզ հիշեցնում եմ այն ավետարանը, որ ես ավետարանեցի ձեզ, որը դուք ընդունեցիք եւ որի մեջ հաստատված եք, որով նաեւ դուք փրկվում եք, միայն թե ամուր բռնեք այն, ինչ քարոզեցի ձեզ, որ իզուր տեղը հավատացած չլինենք, որովհետեւ ձեզ տվեցի այն, ինչ նախ ես ընդունեցի, թե ինչպես Քրիստոսը մեր մեղքերի համար մեռավ գրքերի համաձայն, եւ որ նա թաղվեց ու երրորդ օրը հարություն առավ գրքերի համաձայն, եւ երևաց Կեփասին, հետո 12-ին, հետո միաժամանակ երևաց 500-ից ավելի եղբայրների, որոնցից շատերը դեռ ողջ են, թեև մի քանիսը ննջեցին, ու հետո երևաց Հակոբոսին, հետո բոլոր առաքյալներին, եւ բոլորից հետո նա ինձ էլ երևաց, որպես մեկի, որ ժամանակից հետո է ծնվել, որովհետև ես առաքյալներից հետինն եմ, որ արժանի չեմ առաքյալ կոչվելու, քանի որ Աստծո եկեղեցին հալածեցի, սակայն ինչ որ եմ, Աստծո շնորհով եմ, եւ նրա շնորը, որ իմ վրա է, իզուր չեղավ, այլ ես բոլորից ավելի աշխատեցի, սակայն ոչ թե ես, այլ Աստծո շնորը, որ ինձ հետ էր. Արդ թե ես, թե նրանք այսպես են քարոզում, եւ դուք այսպես հավատացիք. Իսկ եթե քարոզվում է, թե Քրիստոսը հարություն է առել, ապա ինչպես են ձեզանից ոմանք ասում, թե մեռելների հարություն չկա? Եթե մեռելների հարություն չկա, ուրեմն Քրիստոսը հարություն չի առել, եւ եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն մեր քարոզությունը ունայն է, եւ ձեր հավատը զուր, ու մենք էլ դառնում ենք Աստծո սուտ վկաները, քանի որ Աստծո մասին վկայություն տվեցին, թե Քրիստոսին հարություն տվեց, որովհետեւ եթե մեռելները հարություն չեն առնում, ուրեմն Քրիստոսն էլ հարություն չի առել, եւ եթե Քրիստոսը հարություն չի առել, ապա զուր է ձեր հավատը, եւ դուք ձեր մեղքերի մեջ եք. Իսկ նրանք, ովքեր Քրիստոսով ննջեցին, կործանվեցին. Եթե միայն այս կյանքի համար ենք հուսացել Քրիստոսին, ապա բոլոր մարդկանցից ավելի խղճալի ենք. Բայց հիմա Քրիստոսը մեռելներից հարություն է առել, ննջեցյալների Անդրանիկը, ուստի քանի որ մարդով եղավ մահը, մարդով եղավ նաև մեռելների հարությունը, որովհետև ինչպես Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը պիտի կենթանանան, բայց ամեն մեկը իր կարգով, առաջին պտուղը Քրիստոսը, հետո նրանք, որ Քրիստոսին են նրա գալու ժամանակ, եւ հետո վերջը կգա, եւ նա թագավորությունը կհանձնի Աստծուն եւ Հորը, եւ կործանած կլինի ամեն իշխանություն, ամեն հեղինակություն եւ ամեն զորություն, որովհետեւ նա պիտի թագավորի մինչեւ բոլոր թշնամիներին իր ոտքի տակ դնի, վերջի թշնամին, որ պիտի կործանվի, մահն է, քանի որ նա ամեն բան ենթարկեց դնելով նրա ոտքերի տակ, բայց երբ ասում է, թե ամեն բան ենթարկված է նրան, պարզ է, բացի նրանից, ով ամեն բան ենթարկեց նրան, եւ երբ ամեն ինչ նրան ենթակա դառնա, այն ժամանակ որդին էլ ինքն իրեն պիտի ենթարկի նրան, ով ամեն ինչ ենթարկեց իրեն, որպեսի Աստված լինի ամեն բանի մեջ։ Այլապես ինչ պիտի անեն նրանք, որ մեռելների համար մկրտվեցին, եթե մեռելները հարություն պիտի չառնեն, էլ ինչու են մեռելների համար մկրտվել, եւ ինչու ենք մենք ամեն
ժամ վտանգների մեջ, վկայեք դուք, որ իմ պարծանքն է մեր Տեր Հիսուս Քրիստոսով, որ ես ամեն օր մեռնում եմ, եթե Եփեսոսում մարդկանց նման գազանների հետ մարտնչեցի, ինչ օգուտ է ինձ, եթե մեռելները հարություն չեն առնում, ուտենք և խմենք, որովհետև վաղը մեռնելու ենք, մի խաբվեք, չար ընկերակցություններն ապականում են բարի վարքը, արթնացեք արդարության առաջ և մեղք մի գործեք, որովհետև ոմանք Աստծո ճանաչումը չունեն, սա ձեզ ամաչեցնելու համար եմ ասում, ամեն։ Սելին է շատ կարդ, ուզում եմ ամփոփ մի քանի բան ասեմ հարության Էստոնի արթիվ, գիտեք Էստոնը նաև երեխաների ամենասիրելի տոնն է, հենց գալիս է զատիկը, երեխաները ձու են վերցնում, իշնում են բակ ու սկսում են խաղալ, և ով ում հաղթում է, իր ձուն վերցնում է, այդպես ուրախանում են։ Ճիշտ այսօր առավոտյան մեր բակում, երբ որ երեխաները խաղում էին, մոտեցա իրենց և ասում եմ, «Երեխեք ջան, գիտեք այսօր ինչ տոն է»։ Ասում են, «Հա, այսօր զատիկը»։ Եվ այդ երեխեքից մեկի ձվի վրա էլ այդպես զատիկ էր կպցրած, նկարած, ասեցի, «Այս զատիկի մասին է խոսքը»։ Այդպես պլշած աչքերով նայեց ինձ, թե ինչ պետք է ասեմ։ Ասեցի, «Լսի, Վալես, Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն առել, այսօր հարության տոն է, ոչ թե այս զատիկի տոնն է, այլ հարության տոնն է, հիշի»։ Իրոք ոնց որ այս երեխեքն էլ մեր մեծերի մեջ էր, մեր հասարակության մեջ էր, օրն այսօր շատերը դիմավորում են հարության տոնը, նշում են, ասում են Սուրբ Զատիկը շնորհավոր ուրախություն, բայց երբեմն մարդկանց հետ զրուցելուց տեսնում ենք ինչ, որ այս մարդիկ հաղորդ չեն այս հարության տոնի էությանը, բուն խորհրդին անծանոթ են։ Եվ մենք պետք է լինենք այդ մարդիկ, որոնք, ովքեր պետք է այս կենդանի հավատը պահեն, ոնց որ առաքյալն է ասում։ Այսօր հանդիպում ենք ցավոք սրտի մարդկանց, քրիստոնյաների, հասարակությունների, ովքեր ինչ են ասում. «Այո, Հիսուսին հավատում ենք, այո, ամեն ինչ լավ է, այո, Աստծո խոսքը կենդանի է», բայց երբ որ հարցը գալիս է մեռելներից հարությանը, ասում են, «Ոնց կարա այդպես բան լինի, ոնց կարա մեռած մարդը հարություն առնի»։ Եվ առաքյալը ինչ է ասում. «Եթե մեկը սիրելիներ չի հավատում, որ Հիսուսը մեռելներից հարություն առել, իր հավատը փուճ է, ունայնա, ուզում է այդ մարդը երկնքից կրակ իջացնի, ուզում է հարյուրավոր հրաշքներ անի, ինչ ուզում է անի այդ մարդը, եթե չի հավատում մեռելների հարությանը, եթե չի ընդունում, որ մահից հետո կա հավիտենական կյանք, հավիտենական դատաստան», առաքյալը ասում է, «Փուճ է այդ մարդու հավատը»։ Իսկ փուճ հավատով մարդը ո՞ւմ է պետք։ Շատ-շատ որոշ մարդկանց խավերին, որ կարա ինքը այդպիսի հավատով ինչ-որ մեկին հաջողանա, բայց Աստծո աչքի առջև մենք մեռած մարդիկ կլինենք։ Մանավանդ առաքյալը ասում է, «Իզուր տեղը մենք ծեծկերանք»։ Եթե ասում է չկա հարություն, ուտենք խմենք, վաղը մեռնել կա։ Եվ տեսեք այսօր ինչքան շատ մարդիկ այս տրամաբանությամբ են ապրում։ Եվ երկրորդ բանը, սիրելիներ, եթե այստեղ նստածներս մենք հավատում ենք կա մեռելների հարություն, ուրեմն մենք պետք է մեր կյանքերը շտկենք։ Քրիստոսի հարությունը նշան ա մեզ, ազդարարություն ա մեզ, որ մենք ամեն օր հարության զորությամբ ապրենք, մեր կյանքերը նորոգենք այդ հարության զորությամբ։ Ինչ մեղք կա, որ ես չեմ կարողանում հաղթարեմ, խնդրեմ այսօր Աստծուն, Աստված այդ հարության զորությունը կարատա ինձ, և ես ազատագրվեմ։ Մեր մարդկային կանքը, ջանքը, ճիքը շատ քիչ է։ Երբեմն ես իմ ուժով հաղթում եմ իմ մեղքին, բայց տեսնում եմ դա տևում է մեկ ամիս, մեկ շաբաթ կամ միգուցե մի ժամ, հետո նորից ավելի եմ գլորվում։ Դրա համար մենք պետք է հաղորդ լինենք Քրիստոսի հարության զորությանը, որ Աստված մեր մեջ գալով մեր հավատը զորացնի, ներսից մեզ ուժ տա, զորացնի Սուրբ Հոգի Աստվածը, որ կարողանամ ես այդ մեղքին հաղթել, կարողանամ մեղքին ոչ ասել, սատանային հակառակ կանգնել և Քրիստոսի ավետարանով ապրել։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, և այս դահլիճից դուրս գալուց մենք մտորենք, իմ հավատը արդյոք այսօր հարության հավատը
թե ուղակի հավատ նյութական բաների վրա հիմնված։ Մեր հավատը, ոնց որ առաքյալն է ասում, չերևացած բաների ապացույցն է, իրեղեն փաստն է, եւ մենք հավատում ենք, սիրելիներ, որ այսօր Քրիստոսի հարության զորությանը մենք հաղորդ ենք, ոնց որ այսօր էլ լսեցինք մեր սիրելի քույրը վկայեց իր կյանքով, թե ինչպես Աստծուն հանդիպել։ Ամեն մեկս մեր կյանքի մեջ ինչ որտեղ հանդիպել ենք այդ Աստծուն, եւ սա ամենաառաջի եւ մեծագույն ապացույցն է ինքներս մեզ համար։ Մի օր մեկի հետ խոսում էի վկայության ժամանակ, ասաց, եթե դու հենց հիմա ապացուցես, որ մեռելների հարություն կա, ես Հիսուսին կհավատամ, ասի քո դիմաց կանգնած է այդ հրաշքը, ես եմ այդ մարդը, ես անաստված մարդ եմ եղել, չեմ հավատացել Աստծուն, բայց օրերից մի օր խնդրեցի հարության Քրիստոսին, ինքը եկավ իմ մեջ, իմ կյանքը փոխեց, դու կընդունես, չես ընդունի, սա քո գործն է, բայց ես հավատում եմ հարության Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն խնդրենք, թող Տերը մեր սրտի մեջ իրոք բարձրանա, մեր սիրտը ամբողջությամբ նորոգի, մաքրի ամեն տեսակ մեղքերից, և կարողանանք իրոք ամեն օր ուրախ լինենք մեր Տիրոջով, մեր հարություն առած Հիսուս Քրիստոսով, ամեն։ Հիմա մենք դարձյալ պետք է երգենք, համեցեք Արամ եղբայր, մեր քույրերին եղբայրին հրավիրում ենք ևս մեկ երգ միասին երգելու։
Եվորդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Հայր մեր, որ ինձ ես, Սուրբ Երիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Երիցի կամ քո, որպես հեկինս եկերի, ըս հաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պատիս մեր, որպես եւ մենք թողում մերոնց պատահանաց, եւ մի տանիս մեզի փորձություն, այլ բրյաս մեզի չարե։ Քրիսոյի արդարություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Տեր Աստված, սրտան փառք ենք տալիս քեզ այսօրվա համար, քո որդու Հիսուս Քրիստոսի համար, որ դու տվեցիր աշխարհին տեր, որպեսզի ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Տեր Հիսուս, փառք ենք տալիս քո Սուրբ անվանը, որ դու հանձնարար մարմնանալ, Տեր Աստված, ծնվել եւ հանձնարար չարչարվել, մահանալ տեր եւ հարություն առնել, որպեսզի մեր փրկության ծրագիրը վերջնականապես դու լուծես, Տեր Աստված։ Շնորհակալ ենք քեզանից, Տեր Հիսուս, որ դու տալիս ես համապատասխան զորությունը, քո հարության զորությունը, որպեսզի մենք հաղթենք մեր ներքին, հաղթենք մեր անձնական բաները, որոնք խանգարում են, որոնք պատ են քո եւ մեր միջև, որպեսզի մենք հաղթենք աշխարհին, հաղթենք սատանային դեր։ Քո զորությունը, Տեր Աստված, երբեք չի քչանում։ Դուր որ մենք բացենք մեր սրտերը, բացենք մեր միտքը, ընդունենք քո նվերը, Տեր, քո ձրի շնորը եւ սուրբ կյանքով փառավորենք քո մեծ եւ պատվական անունը։ Այս օրը, այս շքանչելի օրը, Տեր, դու քո աներևակայելի ուրախությամ լցրում ես բոլորի սրտերը։ Ամեն նեղության մեջով անցկացրու, ամեն ուրախության մեջով միշտ հիշենք, Տեր, դու մեզ սպասում ես, դու մեզ սպասում ես երկնքում, դու մեզ համար տուն ես պատրաստել, դու մեզ համար պալատներ ես պատրաստել, Տեր, դու որ ես ամեն բան աղբ համարեն, միայն թե քո Սուրբ ավետարանի հույսը մեր սրտի մեջ ունենանք, միայն թե քո այդ հույսը, Տեր, որ դու տվել ես, մեր հույսով ապրենք, այդ հավատը, Տեր, ինչպես լսեցինք, քո հանության հավատը, Տեր, մեր սրտերի մեջ ապրենք, եւ քո սերը, Տեր, որ վեր է ամենայն մտքից, այդ սերը թող մեր մեջ լինի։ Քո ողորմությունով այդ սերությունը ապրա, մեր ազգին փրկի, մեր ժողովրդին, մեր եղբայրակցությունը, մեր Սուրբ եկեղեցին քո արժեքն բերում, Տեր Հիսուս Քրիստոս, այդ սերությունը ապրա, հարության զորության փրկել, զորացրու, վերակենդանացրու, քո Սուրբ անունը փառավորվի, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Քրիստոս Անյա, իր Քրիստոս արյավ իմեռելոց, որ միանե հարությունը Քրիստոսի, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի, հարությալ Հիսուսի զորությունը մեր բոլորի հետ լինի, ամեն։ Ամեն։